Ես ասում եմ, այնինչ արդարադատության նախարարության իրավասության շրջանակներում է, ես պատրաստ եմ եւ քննարկել ցանկացած ձևաչափով եւ դրանից հետո նաեւ կոնկրետ լուծումներ առաջարկել, ինչպիսին օրինակ այս օրինակիցն էր, որը կոնկրետ վերաբերում էր պատժի պահման պայմաններին կամ այլ ուրեմն դատապարտյալների իրավունքների։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ խնդրին, ինչպես արդեն բազմաթիվ անգամներ նշել եմ, մեկ անգամ եւս կրկնեմ, դա բացառապես դատական քննության առարկա կայե եւ ընդ որում օրենքում հստակ նշված են այն հիմքերը, որոնց պարագայում հնարավոր է այդպիսի խնդիր լուծվի, կամ դրանք հնարավոր է նաեւ քննարկել օրենսդրական փոփոխությունների ճանապարհով, բայց որոնք բացարձակապես որևէ առնչություն չունեն կոնկրետ այն նախագծերին, որոնք մենք ներկայացնում ենք, եւ արդարադատության նախարարությունը այդպիսի իրավասություն չունի, եւ նաեւ արդարադատության նախարարը։ Շնորհակալ եմ։